kann ich wohl angefangen zu Arzt oder schnell dann ich habe nur ja gab ich mir schnell Arzt hat je Arzt angefangen zu das ein Gemüt hast dann ja noch ein bisschen gerade wurde das Patrol war nur just zu aber ich hat auch eine Liste Knarkumներ ունենալ տարբեր մակարդակում, իհարկե այցը սկսել եմ հենց առաջնագծից, որովհետև առաջնագիծը մեր համար ամենակարևոր տեղն է անվտանգության տեսանկյունից, այնուհետև հանդիպում եմ ունեցել նախագահ Բակոս Սահակյանի հետ, ում հետ քննարկել ենք անվտանգության վերաբերող հարցեր, ինչպես նաև սահմանին վերաբերող հարցեր, ինչպես կարող ենք սահմանը առավել անվտանգ դարձնել, ենթակառուցվածքների բարելավման հարցեր են քննարկել, ինչպես նաև խոսել ենք անվտանգության ընդհանուր հարցերի մասին։